also making coffee. Ես գիտեմ, որ դեռևս 2006 թվականին Հայաստանի Հանրապետությունում ցեղասպանության ժխտումը կամ մեղմումը պատժվում է քրեական օրենսգրքի 379-1 հոդվածով։ Նախագահ
Հիշում եք, որ սակարկման առարկա պետք չէ դարձնել, բայց տեսնում ենք, որ շարունակ հնչում են թուրք-ադրբեջանական տանդեմի թեզերը, սակարկման առարկա դարձնել ոչ միայն ցեղասպանության հիշատակ, այլև պատմությունը, սահմանադրությունը, զինանշանը, դրոշը, ամեն ինչ, ինչը որ Հայաստանի ինքնիշխանությունն է բնութագրում։ Հա դուք նկարագրեցինք, հիմա ինչ եք ուզում, որպես ես դատապարտեմ։ Ինչ պիտի արվի, ինչպես կասեցնել, ինչպես կանխել։ Կանխելու միայն մեկ ձև կա։ Իրենց պետք է ուղարկել իրենց տեղերը, կամ մի բան։ Ժամանակ այս իշխանություններին հեռացնելու, որի մասին երեք խոսում եք, երբ եք գալու Պարոն Սարգսյան։ Երբ որ դուք պատրաստ ունեք։ Պարոն նախագահ, դուք երեք խոսում եք։ Ուզում եմ իմանալ այս Տավուշյան սահմանազատման հետ կապված, իշխանությունը հայտարարում է, որ սահմանազատում է իրականացնում, դուք ինչ դիրքորոշում ունեք, ինչ է հիմա իրականացնում։ Դեք ես բազմաթիվ անգամ խոսել եմ այդ մասին։ Դեր մարդին գործնականին սկսել են այդ։ Իրոք խոսել եմ բազմաթիվ անգամ, սահմանազատումը պետք է տեղի ունենա, այնպես ինչպես տեղի է ունենում քաղաքակիրթ երկրների միջև։ Իսկ սահմանազատմանը պետք է նախորդի երևի ինչ-որ մի համաձայնագիր։ Մենք չգիտենք ինչ սկզբունք հիմա դա անում, և արդյոք դա սահմանազատում է, թե հենց այնպես ուղղակի ճնշման տակ ինչ-որ բան տալ։ Իշխանությունն ասում է, որ այս գործընթացը խաղաղության ճանապարհին քայլ է, և իրենք ասում են, որ աննախադեպ փաստորեն իրադարձություն է տեղի ունենում։ Դուք կարծում եք, որ այս պրոցեսը խաղաղության համար կարող է որևէ դիմեր կամ… Չէ, ես չեմ տեսնում, որ այդ պրոցեսը մեզ տանում է խաղաղության։ Ընդհակառակը, ես տեսնում եմ, որ այդ պրոցեսը տանում է հետագա բարձությունների։ Այսինքն խաղաղությունը երևի հաստատ թղթով է ամրապնդվում, այնուհետև գործողություններով իրականացվում է։ Իսկ չգիտես ինչու մեզ մոտ հակառակ ծայրից են գալիս, ինչպես շատ-շատ գործերում։ Եվ ինչ ռիսկեր կարող է հետագայում սա ստեղծել, եթե դուք համարում եք, որ այս պրոցեսը հատկապես առանց փաստաթղթի խնդրահարույց է։ Ես չեմ կարծում, կարող հիմա նկարագրել, թե ինչ, բայց շատ բարձություններ ու վատ պրոցեսն է, վատ պրոցեսն է։ Ինչպես եք տեսնում դուք այս իրավիճակում լուծումները, ինչ եք դուք առաջարկում նաև ձեր թիմը, հատկապես հաշվի առնելով, որ արդեն գործնականում սկսել են այդ ուղղությամբ աշխատել, դուք ինչ լուծումներ եք առաջարկում, ինչ պետք է անել։ Ես ասեցի, լուծումներից լուծումը կարևորագույնը այս մարդկանց իշխանություններից հեռացնում է, որտեղ իրենք չունեն որևէ ունակություն, որևէ գիտելիք, գոնե կառավարման ասպարեզը։ Բայց ինչու ընդդիմությունը չի հաջողվում դա անել։ Որովհետև մի քանի պատճառներ կա։ Պարոն նախագահ, այսպես ասեմ, ոչ միասնական մոտեցումներ, կա արտաքին սատարում մեր իշխանությունների, և բազմաթիվ այլ պատճառներ։ Այսինքն ընդդիմության հատվածը միասնական չի, և արտաքին սատարումը նկատում եք ում։ Նկատում եմ նաև ձեզ։ Կա սատարում այդպիսի, և եթե կոնկրետ օրինակներ եք բերում, ես կարող եմ կոնկրետ օրինակները միանգամից ձեզ ասել։ Ես ասում եմ ոչ թե այսպես ինչ-որ նորություն հայտնելու նպատակով, այլ ուղղակի խոստ եմ արձանագրում, որ այդ տեսա կոնկրետ ձեր լրատվամիջոցը, եթե
7 տարի առաջ, 8 տարի առաջ այդպիսի խոշտանգումներ լինեին և ձեր բակալման այդպիսի մեթոդներ և այլն, եթե խոսքի համար ձեր բակալ էին, ես կարծում եմ, որ շատ մեծ աղմուկ կբարձրացնեիք, բայց չգիտես ինչու ես անգամ մի քիչ, չէ, հետևում եմ, ես ոնց կարող եմ չհետևել միջոցին, մի քիչ, այսպես ասեմ, հանում եք, բայց շատ մեղ, շատ շնորհակալ եմ, դմեր եք, ես ուղղակի հարցումն եք պատասխանում եմ, չէ, հարցնեիք, չէի պատասխանում. Սարգսյան, իշխանությունները քննարկում են ցեղասպանության զոհերի անունները գտնելու հավաքագրելու նախագիծը։ Հիմարությունը այդպիսի բան չի կարող լինել։